հղումներ կատարելու ուղեցույց։ Այս սահիկաշարը պատրաստվել է MLA ձեռնարկի 8-րդ թողարկման օրինակով։ MLA Modern Language Association MLA-ի չափորոշիչները կամ ստանդարտները առավել հաճախ օգտագործվում են հումանիտար առարկաների շրջանակներում, սակայն կարելի է կիրառել նաև բնագիտական առարկաների շրջանակներում կատարվող հետազոտական աշխատանքների վերջում էլեկտրոնային և ոչ էլեկտրոնային աղբյուրները ցիտելիս։ Ինչպես կատարել ճիշտ հղումներ։ Եթե ցանկանում եք ցիտել որևէ աղբյուր, որն օգտագործել եք ձեր աշխատանքում, նախ պարզեք տվյալ աղբյուրի հիմնական տարրերը։ Տարրերը պետք է նշված լինեն հետևյալ հաջորդականությամբ. հեղինակ կետ, աղբյուրի վերնագիրը կետ, ժողովածուի անվանումը ստորակետ, այլ ներդրողներ, որոնք կարող են լինել թարգմանիչներ, խմբագիրներ ստորակետ, տարբերակը version ստորակետ, համարը number ստորակետ, հրատարակչությունը publisher ստորակետ, ամսաթիվը publication date ստորակետ, գտնվելու վայրը location կետ։ Օրինակներ։ Խնդրում եմ, ուշադիր նայեք օրինակներին։ Մենք առավել մանրամասն կքննարկենք նրանցից մի քանիսը։ Քննարկենք այս օրինակի վրա։ Ահա, դուք տեսնում եք հեղինակները, նրանցից հետո դրված է կետ, աղբյուրի վերնագիրը, ժողովածուի անվանումը, ամսաթիվը, հասցեն և հասանելիության ժամանակը։ Սկզբում մուտքագրեք հեղինակի ազգանունը, որից հետո դրեք կետ։ Եվս մեկ օրինակ։ Աղբյուրի վերնագիրը։ Հեղինակի անվանը հաջորդում է աղբյուրի վերնագիրը, կախված աղբյուրի տեսակից, այն պետք է գրվի շեղագիր կամ չակերտներում։ Եթե ցիտվում է գիրք, ապա նրա վերնագիրը գրեք շեղագիր։ Կայքը եւս գրեք շեղագիր։ Պարբերականը, ամսագիրը, թերթի հոդվածը գրեք չակերտներում։ Երգ կամ երաժշտական ալբոմի մեջ ստեղծագործություն ցիտելիս անվանումը վերցրեք չակերտների մեջ։ Եթե ցիտում եք էլեկտրոնային աղբյուրներ, ապա անվանումը վերցրեք չակերտներում։ Ժողովածուների անվանումը։ Եթե ուզում եք մեջբերել բանաստեղծություն, որը նշված է ժողովածուի մեջ, ապա նշեք բանաստեղծության վերնագիրը, որը գրեք շեղատառերով, որից հետո դրեք ստորակետ և նշեք ժողովածուի անվանումը։ Նայեք օրինակը։ Ժողովածուն կարող է լինել էլեկտրոնային և պարունակել հոդվածներ, հայտարարություններ և այլ աշխատանքներ։ Որոշ դեպքերում մի ժողովածուն կարող է լինել մի այլ մեծ ժողովածուի ներսում։ Դուք կարող եք արդյոք մի գիրք Google-ում առկա գրքերից կամ դիտեք հեռուստատեսային սերիալ Netflix շարքից, կարող եք գտնեք GST or ամսագրի էլեկտրոնային տարբերակը, շատ կարևոր է մեջբերել այդ մեծ ժողովածուների շրջանակներում համապատասխան ժողովածուն այնպես, որ ձեր ընթերցողները կարողանան գտնել նրա ճշգրիտ աղբյուրը։ Նայեք օրինակները։ Ի լրումն հեղինակի, ժողովածուի մեջ կարող են նշված լինել նաև խմբագիրներ, թարգմանիչներ և այլն։ Եթե նրանց ներդրումը համապատասխանում է ձեր հետազոտության նպատակին և անհրաժեշտ է աղբյուրը ավելի ճիշտ բացահայտելու համար, ներառեք նրանց անունները ձեր հղումներում։ Version – տարբերակը։ Եթե եղել են նշված աղբյուրի տարբեր հրատարակչություններ, ապա նշեք հրատարակչության համարը կամ տարբերակը։
Ահա դուք տեսնում եք աղբյուրի վերնագիրը, տարբերակը, վերշը, հրատարակչին և ամսաթիվը։ Եթե աղբյուրը բազմահատորանոց է, նշեք հատորի համարը։ Հրատարակչությունը։ Անհրաժեշտ է նշել հրատարակչությունը։ Մեր օրինակում, ահա դուք տեսնում եք, American College of Obstetricians and Gynecologists կամ Museum of Modern Art։ Եթե կան մեկից ավել հրատարակիչներ և նրանք բոլորն էլ առնչվում են ձեր հակազոտություններին, նշեք դրանք ձեր հղումներում, առանձնացնելով նշված նշանով։ Տեղակայումը։ Անհրաժեշտ է նշել գրքի կամ ամսագրի էջերը։ Ահա և մի քանի օրինակներ, որոնք ձեզ կօգնեն այդ հարցում։ Նյութի հասանելիության ամսաթիվը։ Եթե դուք մեջբերում եք էլեկտրոնային որևէ աղբյուր, ապա ուշադրություն դարձրեք տվյալ նյութի մաչելիության ամսաթիվի վրա, date of access, քանի որ արցաս նյութերը կարող են փոխել կամ տեղափոխվել ցանկացած ժամանակ։ Ինչպես վեր արդեն նշվեց, խորհուրդ է տրվում էլեկտրոնային աղբյուրներից վերցած հասցեները ցիտել հղումների վերջնամասում, նշելով նյութի հասանելիության ամսաթիվը։ Ներտեքստային հղումներ։ MLA-ի չափորոշիչները պարտադրում են տեքստի մեջ, որոնք կոչվում են ներտեքստային հղումներ, մեջբերել հեղինակների անունները։ Դա նշանակում է, որ պետք է փակագծերում գրել հեղինակի ազգանունը և էջի համարը կամ համարները, որից հետո ամբողջական հղումը պետք է գրել ցիտված գրականության էջում։ Հեղինակի անունը կարող է հայտնվել կամ նախադասության մեջ ուղղակիորեն կամ փակագծերում։ Էջի համարը կամ համարները պետք է միշտ ներառվեն փակագծերում, ոչ թե ձեր նախադասության մեջ։ Ահա դուք տեսնում եք երկու տարբեր օրինակներ՝ ուղղակիորեն նշված նախադասության մեջ կամ նշված փակագծերում։ Ահա ուղղակի տարբերակը և փակագծերում նշված տարբերակները։ Մեկ հեղինակ է նշված ծրել պարագայում, այստեղ երկու հեղինակներ են և մեկից ավել հեղինակների դեպքում նշում ենք այսպես։ Էլեկտրոնային աղբյուրների դեպքում։ Այս հղումում բացի հեղինակից նշված է նաև ստեղծագործության անվանումը։ Ահա ստեղծագործության անվանումը, որը ևս թույլատրելի է։ At all նշանակում է մնացած հեղինակներ։ Եվ դուք մեջբերում եք լրատվամիջոց, որն ունի տևողություն, ներառեք տևողությունը փակագծերում հետևյալ կերպ։ Շնորհակալություն ուշադրության համար։